Եթե մինչ օրս մենք ունենք կանխավճարային մոդիֆիկացիա վճարման, այսօրվանից այսօր որոշում ընդունվեց, որ սեպտեմբերից այդ գործընթացը լինի ապահովագրական բանաձևով, այսինքն հետ վճարային։ Որ ընկերությունների հետ համագործակցություններ բանաձևով։ Բոլոր հայտ ներկայացված, Հայաստանի շուկայում գործում են 6 ապահովագրական ընկերություն, եթե չեմ սխալվում, բոլոր 6-ը հայտ են ներկայացրել մասնակցելու այս ծրագրին։ Պարոն նախարար, համագազան երբ վերջնական կներդրվի։ Վերջնական ինչ նկատի ունեք։ Վերջնական սոցպաթետի աշխատակիցների կոնտինգենտի համար կներդրվի սեպտեմբերի 1-ին։ Ու որպեսզի հասկանալի լինի, այսօր տարվա ֆինանսական տարվա սկզբին հիվանդանոցներին բաշխում է ինչ-որ լիմիտավորված գումար, այդ գումարի սահմաններում նրանք ծառայություններ են մատուցում այն քաղաքացիներին, որոնք դիմել են բուժողության համար։ Այսուհետ լինելու է այսպես, այդ գործող բանաձևի ամենամեծ մինուսը այն էր, որ եթե հիվանդանոցը լավ է սպասարկում և պահանջարկ ունի պացիենտների շրջանում, նրա գումարները ավարտվում են օրացույցային տարվա ավարտից շատ ավելի շուտ և հերթեր են կուտակվում կամ հիվանդները գրանցվում են հերթի 3-6 ամիս տևեղությամբ։ Իսկ այն հիվանդանոցներում, որոնք առանձնապես պոպուլար չեն մեր բնակչության շրջանակներում, նրանք այդ գումարը ունենում են մինչև տարվա վերջ և ավելանում է գումարը։ Այսուհետ լինելու է այսպես, այդ գումարը, որը նախատեսված է սոցիալական փաթեթի աշխատակիցների համար, նա չի բաշխվելու տարվա սկզբին, նա ստեղծվելու է ռեզերվային ֆոնդեր ապահովագրական ընկերությունների ներքո, և հաճախորդը դիմելիս որևիցե հիվանդանոց պետք կունենա միայն զանգ անել ապահովագրական ընկերություն և տեղեկանալ, որ նա որոշել է բուժվել այս կամ այն բուժհաստատությունում, որից հետո արդեն մտնում են ուժի մեջ ապահովագրական ընկերություն բուժհաստատություն հարաբերությունները, որոնք և կանոնակարգվում են այսօրվա ընդունված որոշումով։ Միայն անձնագիրը բավարար է, այո, կարելի է դիտել այս նախագիծը որպես պիլոտային նախագիծ, այսօր այս համակարգում ընդգրկվեցին 80-ից 100,000 բնակչություն, եթե ամեն ինչ բարեաջող և հարթ անցնի, 6 ամիս հետո մենք կառաջարկենք մի որոշման նախագիծ, որով ևս 62,000 բնակչություն կանցնի այս բանաձևին, մենք արդեն խոսացել ենք դրա մասին, սոցիալապես անապահով խաղերի մասին, և այդ գործընթացի հաջողության դեպքում ևս 1 տարի հետո կառաջարկենք համընդհանուր պարտադիր ապահովագրության բժշկ։ Հետո 2 տարվանից կրճատվում է առողջապահության ոլորտին հատկացող ծախսերը։ Որ շահառուների ինչ վրա ինչ կետ է դանդրադառնալու, որ ծախսերն են կրճատվելու։ Ցավոք դուք իրավացեք, այդպես նախատեսվում է, մենք մեծ հույսեր ունենք, որ մենք կհիմնավորենք մեր ծրագրերը և բյուջեի կճացում չի տեղի ունենա, սակայն եթե այդպիսի քայլի դիմի կառավարությունը կամա թե ակամա, մենք ձեռնամուխ ենք եղել արդյունավետության բարձրացման ծրագրին, որը իր արդյունքները տվել է, և այդ տնտեսումների հաշվին մենք կարողանանք կրճատել մեր բյուջեն առանց ծառայությունների որակը վատթարացնելու։